խնդիրը հետևյալն է, որ մենք խոս տվեցին մի 15 օր առաջ, որ պետք է մի շաբաթվա մեջ կարգը որոշելու հետ կապված մեր հետ քննարկեն եւ մոնիտորինգ անեն լրիվ ապօրինի հորերը, թիվը ճշտեն, ասեն, ասել էին, որ մի շաբաթվա մեջ դա բոլորը պատրաստ կլինի, մեր հետ հաշվի կնստեն, ոնց են կարգը փոխում, ոնց են անում. 15 օր անցել է, մեզ ոչ մեկ ոչ ընդունել է, ոչ զանգել է, ընդհակառակը միության նախագահ Գորը փորձել է հետները հերոսական հաստատի, չի կարողացել, մոտեցել է նախարարություն, չեն ընդունել ոչ մի կերպ։ Հիմա դրա համար մենք ոնց որ մի քիչ զգում ենք, որ մարդիկ, մարդիկ, որ այդ 700 ապօրինի հորերի փակելու հետ կապված մեզ պատասխան տան, ինչի չի փակվում 700 ապօրինի հորը, որ հոսում է գետեր անիմաստ, իսկ փակում են տիրազուրկ անիմաստ թափվող հորերը, հազարավոր լիտր։ Հիմա թող փակեն, նոր մեզանից պահանջեն, նույն պահանջներն է, հիշում եք, մենք անցած անգամ էլ զրուցացինք այդ մասին, իրենք մոնիտորինգ են արել, հայտնաբերել են փոխնախարար Տիգրան Գաբրելյանի խոսքերով 700 ապօրինի հոր կա, ու ինչ որ մի մասը կարող է ոռոգման հետ կապված է, բայց փետրվարին նորից եմ շեշտում, հիմա չունի ոչ ոռոգելու, ոչ ջրերը բաց պահելու, կարող են փականել մինչև գարնան սեզոնը գա, ջրելու ժամանակը գա։ Հիմա մենք մեր փորձից ելնելով, մարդիկ կան, որ ինքնահոս չի գալի իրենց մոտ, ձկնաբուծարան են, բայց հոսանքով են օգտվում, նասոսով այդ ջրերը, այդ պահով կարող են փակել, եւ այդ մարդիկ իզուր հոսանք չեն ծախսի հանելու համար։ Մեր նախարարը այն օրը շեշտեց, որ մենք աղետը մեզ մոտ, աղետալի վիճակ է Հայաստանում, եթե աղետալի վիճակ է, ինչու են 700 հորը թափում գետերը գնում, ինչու են ամեն ինչ հարկատույի վրա գցում։ Այս 10 տարիների ընթացքում, որ մենք 30% ջուր ենք փակել, ընդամենը մի հոր է փակվել, ու նախարության հետ կապ չունեցող համայնքի հաշվին, Բեմանդար համայնքում, ինչքան գիտենք, գյուղապետը իրենց միջոցներով մի հոր է հականել, այսօր մենք դա ֆիքսել ենք, որ մի հոր փակված է, որում էլի իրենք ոչ մի լումա չունեն։ 15 օր առաջ որ ասել էին, Միրոպերի Ռուզաննա ջան, 15 օր առաջ որ ասել էին, ի՞նչ է։ 15 օր առաջ մեզ պետք է մի շաբաթվա մեջ ընդուներ, ինքը զանգարել միության, այո, Սիմիձյան Հակոբի հետ, ասեց մի շաբաթ, դուք հիշում եք, մենք ուղել ենք ինտերվյու, մի շաբաթվա մեջ, մեկ շաբաթվա մեջ, մենք ձեզ կընդունենք, այդ հարցերը քննարկենք, հանձնաժողով ունենք կազմած, որի հետ ոչ մի ձևի չեն համագործակցում, այո, խաբել է, ոնց ասենք էլ հայերեն, խաբել է, ոնց այլին, եթե ասում են մի շաբաթից 10 օրից չեն լինում, Սևան գնացինք, ձեզանից ինչքան գիտեմ մի քանի լրատվամիջոց կար, մարդը չկարողացավ տնօրենը ընդունի, ասեց կներեք, 12-ին ենք պայմանավորը, ինչ-որ պատճառներով կառավարության շենք են հրավիրել, կարող են 2-ից հանդիպել, մարդ հավարի, ասենք խիչի լինի, մենք գորը զանգեց բոլորին, գորներ զանգարել, ասեց կներեք ժողովուրդ ջան, 2 ժամուկես հետո պետք է գնանք, որտեղ մարդը չի կարող ընդունել այս ժամին, հասկացանք մարդ հավարի, բայց այս մարդիկ 10 օր ավել իրենց ասած սրոկից անցել է, ոչ կապ, ոչ փորձում են, մի քանի անգամ ես եմ զանգարել, ոչ մեկ չի պատասխանում, Գորջան, երկու բառ դու ասա, պատասխանում են, ի՞նչ ես արել, որ պատասխանել։ Այդ հարցի պատասխանը լավ կլինի, հարցը իրանց ուղեք, հասկանաք, թե ի՞նչ են պատասխանում, բացի այն, որ զանգել են, կգրավոր նույնիսկ, ու ոչ մի արձագանք, ոնց հասկանում ենք, մարդիկ մենակ պատրաստ են մեզ լսել այս ձևաչափի մեջ։ Այս պահին վնասներ կրել, ինչի հետևանքով կասեք։ Տնտեսական առումով այսօր ձկնաբուծությունը բացասական ռեսուրսով աշխատում, բայց չկապենք դա այն օրենսդրական փոփոխությունների հետ, ինչի դեմ պայքարում ենք։ Իսկ եթե այդ 70 հորերը կարգի բերվեն, դուք կընդունեք նախարարությանը, 700 կընդունեք նախարարության առաջարկը։ Միգուցե այո, որովհետև մոնիտորինգի արդյունքները, որ պետք է ամփոփվեն այդ աշխատանքային խմբի շրջանակներում, այսինքն պետք է հասկանալ այդ 700 հորից ինչքան ջուր է թափվում, դրանք կոնսերվացնելու արդյունքում այդ ջուրը բնականաբար կմնա անդերքում, եւ եթե դա բավարար է, հա, այսպես ասած բացասական
բերել հավասարակշռության, հա, այսինքն արտիզյան ինքնավերականգնվողը եւ ծախսվողը, այս դեպքում որևէ համակարգ տեղադրելու կամ ջուր փակելու ձգնաբույցի անհրաժեշտություն չի լինի։ Այս անգամ էլ է, հա, եթե լինի առաջարկություն պատրաստ նորից գնալ մեր, թե հաշվի առնելով նախորդ նախադեպը, որ ստեղծան ընդունեցին, փափուկ բարձրեցին, չեք գնա եւ կհրավիրեք ամ թեկուզ այստեղ կամ միանգամից լուսման առաջարկություն կլսենք։ Չէ, մենք պատրաստ ենք ամեն դեպքում նորից առաջարկության դեպքում ներս գնալ, խոսել, հասկանալ, թե ինչն է պատճառը, որ մինչ օրս մեզ չեն հրավիրել, ինչպես բոլորդ գիտեք, հունվարի 1-ից պետք է տեղադրված լինեն այդ համակարգերը, բայց մինչև այսօր այդ համակարգի տեղադրման կարգը, որ պետք է սահմանի կառավարությունը, դրա վերաբերյալ որևէ նախագիծ չի շրջանառվում։ Մեծ նպատակ այն էր այդ աշխատանքային խմբի աշխատանքները վերսկսելու, որ նախարարը ինչպես այդ արեց ազգային ժողովում, բերեք օրենքը ընդունենք, կարգը քննարկենք տնտեսվարողի հետ, դա աբսուրդ է, բայց ունենք այն, ինչ ունենք։ Հիմա օրենքը ընդունվել է, կարգը չի քննարկվում, մենք էլ ունենք մտավախություն, որ առաջիկա տարեվերջ է արդեն, առաջիկա կառավարության նիստերից մեկի ժամանակ կարող են այդ կարգը մցնել շատ հանգիստ, չզեկուցվող հարցերի շրջանակում, տանել կառավարության որոշումը ընդունել ու ասել տեսակ ժողովուրդ։ Հիմա ասել եք, հա, ներսում, որ դարձյալ հավաքվել եք, ուզում եք տեսնել։ Տեյակ պահել ենք, որ ինչի համար ենք հավաքվել, հիմա սպասում ենք արձագանքի։ Եթե չգիտեմ, որն է լինելու ձեր գործողությունը, դա ես դրա հետ քննարկենք տեղում, որտեվ սա ինքնաբուխ բան է, այդտեղ չկա որևէ քաղաքական ենթատեքստ, սա զուտ տնտեսական գործունեության անկումը կանխելու, հա, ակցիա է, որը կազմակերպվել է բոլորի կողմից եւ բոլորն էլ պետք է որոշեն հետագա քայլերի հաջորդականություն։ Իսկ եթե դուք իրենց ասեք, հա, եւս մեկ անգամ մի փոքր արժգակ բացեք, էլ ժողովուրդն ոչ։ Եվս մեկ անգամ կասեք, դուք երբ իրանց ասեցիք նախորդ ձեր հանդիպման ժամանակ, որ կան ապօրինի, այսպես ասած, անիմաստ օգտագործվող ջուր կամ բացօրեր եւ այլն եւ այլն, իրենք դրա մեկնաբանությունը ոնց դրեցին։ Ժողովուրդ ջան, գիտեք, դա նախորդ անգամ չի ասվել, 10 տարուց ավել է ասվում, 10 տարուց ավել արդեն ասվում, ու ես էլ եմ ասում, չենք ուզում քաղաքականացնել սա, բայց թե նախկին կառավարության ժամանակ, թե գործող կառավարության ժամանակ, որևէ միջոցառում, գոնե լայնածավալ միջոցառում այդ մասով չի իրականացվել։ Այո, եղել է, շատ ենք ասել։ Ես անձամբ Գարանե Գաբրելյանին հարց եմ տվել, դեռևս 2017 թվականի կար վարչապետի որոշում, որը ուղված էր Արարատյան արտիզյան ավազանի վերականգնմանը, դեռ հստակ միջոցառումների ծրագիր էր նկարագրված, որի իրականացման արդյունքում ենթադրվում էր, որ պետք է վերականգնվի ավազանը, եւ այդ որոշումը ոչ վերացվել է, ոչ էլ կասեցվել է։ Եվ ես փոխնախարար Գարանե Գաբրելյանին ուղիղ հարց եմ տվել, ցույց տալով վարչապետի որոշումը, այս ուղությամբ ինչ է կատարվել, վերջինս պատասխանել է, ծանոթ ենք, ոչ մի բան չի արվել, դուք մեզ մի ասեք, թե մենք տամ մեր տամ մեջ որտեղից սկսենք կարգ ու կանոն հաստատել։ Իստեղ հաջողվեց Սևանում էր կարծեմ ձեր գործընկերներն ասում էին, մեկ ձեռնապուծարան կա, որ փակ համակարգուր աշխատում, այնտեղ ծախսերի հետ կապված մենք չենք քննարկել, որովհետև դա արդեն անիմաստ էր, որտեղ ընդդեղ տնօրինությունը մեզ հստակ ասեց, որ սա մանրադրական գործարան է, սա արդյունագործական նպատակով չի, ինքը բնապահպանական խնդիր է լուծում։ Իրանք Սևանի իշխանի էնդեմիկ տեսակը պահպանելու համար հիմնել են այդ գործանը, եւ այնտեղ իշխանը ծախս արվի, եթե դաժը դա վնասով աշխատի, այդ ռիսկ արդարացված է, որ այնտեղ բնապահպանական խնդիր է լուծվում, բայց բերել նման համակարգ արդյունագործական նպատակով պարտադրել կամ հրամցնել այսօր ձկնաբույցին, դա չի աշխատել, այնտեղ մանրածուկա 50 գրամ հասնելու համար ասում եմ մի տարի է։